Ես Սարգսյան Նարեկն եմ, ներքին գործերի նախարարի մամուլի քարտուղար։ Ես ուսուցիչ։ Սկսենք վերջից։ Երևի բարձրացված հարցերից մասին իրազեկված եք, բայց այնուամենայնիվ մի հատ էլ հարցերից բարձրացնեմ։ Ինձ հետաքրքիր է ինչ իրավական գործընթաց է նախաձեռնում ներքին գործերի նախարարությունը կոնկրետ իմ նկատմամբ եւ ինչ իրավունքով է քաղաքացիներին հորդորում, հաղորդում ներկայացնել իմ նկատմամբ, այսինքն ոչ միայն հորդորում, այլ նաեւ պահանջում հաղորդում ներկայացնել իմ նկատմամբ։ Խոսքը վերաբերում է կոնկրետ Գրիգորի Սահակյանին։ Հիմա եթե դուք պատրաստվում եք իմ ասածս հերքել, խնդրում եմ գրավոր փաստաթղթերով ցույց տաք ու իմ ասածս հերքեք, էլի։ Տեսեք, այսպես ասեմ, Գրիգորի Սահակյանը 2 օր առաջ կանչվել է ներքին գործերի նախարարություն։ Կանչի նպատակը իմ դեմ հաղորդում ներկայացնելուն համոզելն էր։ Եթե այդպես չի, ապա Գրիգորի Սահակյանը ինչ նպատակով է կանչվել ներքին գործերի նախարարություն եւ ինչ իրավական գործընթաց է առհասարակ ներքին գործերի նախարարությունը իրականացնում իմ նկատմամբ։ Նախ ես ցանկանում եմ նշել, որ պետք չէ ներկայացնել կամ մանիպուլացնել այնպես, որ ներքին գործերի նախարարությունը ինչ-որ արշավ է սկսել ինչ-որ անձի նկատմամբ։ Առավել եւս շահարկել բռնի տեղահանվածների թեման եւ այլն եւ այլն։ Բոլորը մեր հայրենակիցներն են, բոլորի հանդեպ կա հավասար վերաբերմունք։ Դա առաջին հերթին։ Ինչ վերաբերում է կոնկրետ ձեր նշած փաստին, դուք գիտեք, որ քերադատավարական փոփոխություններից հետո ցանկացած հաղորդում, երբ ներկայացվում է, միանգամից ուղարկվում է նախաքննական մարմին վարույթ նախաձեռնելու հարցը որոշելու համար եւ ձեր նշած բոլոր հարցերը վարույթի ընթացքում են որոշվում եւ ձեր նշած դեպքը նույնպես հաղորդում է եղել եւ հաղորդումը անմիջապես պատշաճ ըստ կարգի ուղարկվել է քննչական կոմիտե, որպեսզի նախաձեռնվի վարույթ եւ դրա ընթացքում արդեն ձեր նշած հարցերը նույնպես կքննարկվեն։ Ինչ վերաբերում է այլ հարցերի ոստիկանական օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ այլն այդ թեմաներով թույլ տվեք ես այստեղ չբարձրաձայնեմ եւ դուք էլ մեր հայրենակիցն եք, մեր շատ հարգելի հայրենակիցն եք եւ եթե հենց այս պահին գտնում եք, որ կա որևէ հակաիրավական արարք, որևէ հակաօրինական գործունեություն, հենց դուք այսօր կարող եք հաղորդում ներկայացնել եւ ինչպես պատշաճ ներկայացվեց մյուս հաղորդումը քննչական կոմիտեին, նույն ձև ձեր հաղորդումը ներկայացվելու է քննչական կոմիտե։ Ոստիկանությունը պաշտպանում է թե ձեր իրավունքները, թե բոլոր մեր հայրենակիցների իրավունքները։ Շատ լավ։ Այդ պարագայում թույլ տվեք արձագանքեմ։ Նախ ես որևէ արցախցու բռնի տեղահանված լինելու կամ որևէ այլ հանգամանք չեմ շահարկել։ Ես ընդհանրապես խնդրել եմ արցախցիների նկատմամբ հարկադրանքի ուժ կիրառելու փոխարեն հրավիրել ներքին գործերի նախարարության որևէ ներկայացուցիչ, որպեսզի այդ մեկը այդ մարդը տա մեր հարցերին պատասխան, այդ մեկ երկրորդը։ Խոսքը վերաբերում այն հայտարարությունը, որ ներքին գործերի նախարարությունը Գագիկ Շամշյանի միջոցով տարածել է ԱԹ-ի ներկայացված հաղորդումը, ես ձեզ վստահեցնում եմ, ներքին գործերի նախարարությունը անմիջապես չի ուղարկել քննչական կոմիտե։ 4 օր դրա վերաբերյալ կատարվել է միջոցառումներ։ Այդ միջոցառումների կատարման շրջանակներում հրավիրվել են տարբեր քաղաքացիներ, որոնք իրենց խնդրանքով խնդրել են նրանց անունը չհսկեցնեն, բայց կա մեկով, որ պատրաստական մաթեգոս լրագրողների ներկայությամբ էլ հայտարարել։ Խոսքը վերաբերում է Գրիգորի Սահակյանին, ում անձնական հեռախոսահամարին զանգահարել են, հրավիրել ներքին գործերի նախարարություն եւ հորդորել, կրկնում եմ, հորդորել իմ դեմ ներկայացնել հաղորդում։ Լավ, էս էլ անցան։ Չէ, ավարտեմ հետի դուք էլի։ Էս էլ անցան։ Արդեն տեսնելով, որ որևէ քաղաքացի նկատմամբ չի պատրաստում հաղորդում ներկայացնել, նույն ԱԹ-ի հաղորդման հիման վրա փաստաթղթեր են հավաքագրել եւ փոխանցել քննչական կոմիտե։ Դրանից հետո ես ԱԹ-ի հետ խոսակցություն եմ ունեցել եւ հասկացել, որ ԱԹ-ն եւս եղել է մոլորության եւ ձեր նշած մանիպուլյացիայի զոհ, այսինքն հաղորդում է ներկայացել քննչական կոմիտեի հորդորով։ Այդ էլ անցան։ Հիմա ԱԹ-ն պատրաստական է իմ հետ ներկայանալ քննչական կոմիտե եւ հայտարարել, որ այս ամեն ինչը ընդհանրապես թյուրիմացություն է։ Այդ էլ անցան։ Եվ ամենակարևորը, որ որևէ վարույթ չի ուզում եմ հասկանամ, էլի, եթե իսկականից ամեն ինչը կատարվել է օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում եւ որևէ հետին նպատակ էս ամեն ինչի չի հետապնդել։ Ինչու իմ լուսանկարը, իմ պաշտոնը, իմ անուն ազգանունը այդ երկվանից այլ ուզում եմ տնեմ ներքին գործերի նախարարությունը ինչ երկվանից այլ այդպիսի գործունեություն իրականացնել։ Ամբողջ համացանցով մեկ ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի, հուսով եմ չեք հերքի, որ Գագիկ Շամշյանը ակտիվորեն համագործակցում է ոստիկանության աշխատողների հետ։ Շատ լավ։ Ուրեմն խնդրում եմ մեր հարգելի լրատվականների առջև բարձրաձայնեք, ինչպես են այդ տվյալները հայտնվել Գագիկ Շամշյանի մոտ, ինչու եւ որն է առհասարակ իմ անուն ազգանունովս լուսանկարովս այսպիսի տվյալները տարածելու իմաստը։ Ես որ ցանկանում եմ ընդհատել հենց դա է ցանկանում ասել։ Ես պաշտոնապես ձեզ հայտնում եմ, որ նախարարության կողմից որևէ տվյալ
լուսանկար անուն ազգանուն չի տրամադրվել ձեր նշած լրագրողին։ Մենք համագործակցում ենք բոլոր լրատվամիջոցների հետ, պաշտոնապես հայտարարում եմ ձեզ, որևէ տվյալ նախարարությունը չի փոխանցել լրատվամիջոցին, առավել եւս նկար, անուն ազգանուն եւ այլն եւ այլն։ Դուք ձեր խոսքում նաեւ նշեցիք մյուս հանգամանքը նույնպես, այո, որ ասիկ պատրաստ է ներկայանալ քննչական կոմիտե, շատ լավ։ Գորգի Իսահակյանի մասով էլ պատասխանեք, ինչու է ես հեռախոսահամարել կարող եմ ասել ով։ Ես դա ասեցի, շատ լավ է որ դուք ունեք տվյալը։ Մի 1000 ներողություն, ես նաև ձեզ տեղեկացնեմ, որ անցած 5 շաբթի օրը ես գրավոր ինչ ասում եմ, գրավոր դիմում եմ գրել ներքին գործերի նախարարությանը խնդրելով պարզաբանել, ինչ որ մի իրավական ակտով առաջնորդվելով է ներքին գործերի նախարարության ծառայողները քաղաքացիների պահանջում ներկայանալ ՆԳՆ եւ հորդորում ներկայացնել հաղորդում։ Այս ամենի կապակցությամբ դեռ գրավոր պատասխան չեմ ստացել։ Շատ լավ, գրավոր պատասխանը բնականաբար կստանաք, բայց կրկնում եմ, եթե դուք ասացիք, որ անվան առաջի տարեր ճիշտ ասած չեմ հիշում, եթե պատրաստ է ձեր հետ ներկայանալ քննչական կոմիտեի այդ ամեն ինչը ներկայացնել, շատ լավ։ Ես միայն կարող եմ հորդորել, որ ներկայանալ եւ այդ ամեն ինչը ներկայացնել քննչական կոմիտե, բայց կրկին ես ասում եմ, որ որևէ թիրախավորված արշավ առավել եւս ձեր նկատմամբ մեր բռնի տեղահանված հայրենակիցների նկատմամբ բացառվում է։ Ես ձեզ պաշտոնապես ասում եմ ներքին գործերի նախարարության հստակ Այս ես այդ նախադասությանն էի սպասում, որ դուք պաշտոնապես ներքին գործերի նախարարության անունից այդ տվյալները ասեք, ես հետագայում իմ հավաքագրած փաստերը կհամադրեմ ձերի հետ, եւ եթե թույլ տաք այդ վերաբերյալ համապատասխան հայտարարություն։ Պարոն Երիցյան, ես պաշտոնապես մեր դիրքորոշումը ձեզ հայտարարեցի, հետևությունները դե արդեն դուք պետք է անցանք հաջորդ։ Տեսեք, ես ձեզ ցույց ցանկանում եմ ցույց տալ մի դեպք։ Այս քաղաքացու բռնման, այս դեպքը։ Խոսքը վերաբերվում է Մասիվի ոստիկանության, երևի տեսել եք այդ տեսարանյութը։ Այս քաղաքացու բռնման միջև հիմա չեն պարզվել այն ծև բերետավորները, ովքեր այս քաղաքացուն նկատմամբ բռնություն են գործադրել, չեն պարզվել ոստիկանության Մասիվի բաժանմունքի այն ծառայողները, ովքեր քաղաքացուն խոշտանգման են ենթարկվել, դեպքի արդիվ քրեական բարույթ չի նախաձեռնվել, ծառայողական բարույթի վերաբերյալ որևէ տեղեկություն չունի։ Հիմա, եթե ներքին գործերի նախարարությունը իմ վերաբերյալ տվյալներ է հավաքում, ներքին գործերի նախարարության որևէ ծառայող քրեական բարույթ նախաձեռնելու լիազորություն չունի։ Դրա փոխարեն նրանք տվյալներ են հավաքագրում զեկուցագրի կամ հաղորդման տեսքով ներկայացում քննչական կոմիտե։ Ուզում եմ հասկանալ, այս դեպքի վերաբերյալ, եթե դուք մանավանդ որ դուք տեսել եք, հաղորդում քննչական կոմիտե ներքին գործերի նախարարությունը ներկայացրել է թե ոչ 1, երկրորդը ծառայողական բարույթ հարուցվել է թե ոչ 2, եւ երրորդ արդյոք պարզվել են այն ոստիկանները, ովքեր Արցախցի Սամվել Գրիգորյանին 44 օրյա պատերազմի մասնակից ծանր վիրավորում ստացած, այս ամեն ինչի հետևանքով էլ մոտ 10 օր ստացիոնար եղանակով հիվանդանոցում բուժում ստացած ազնվորություն։ Քանի որ դուք գիտեք, որ սա մի հին դեպք է, կոնկրետ օրերը չեմ հիշում, ես կասեմ այս պահին կամ մայիսի, ես եթե ճիշտ եմ հիշում մայիսի դեպք է, ես այս բանը կհայտնեմ իմ ունեցած տվյալները, քանի որ դա հին դեպք է։ Ես կարող եմ նախ նշել, որ այդ քաղաքացին ստեղ է, իդեպ թե չէ։ Այսօր եթե այստեղ է պատրաստ ցանկացած ժամանակ տեսակապով միանալ մեզ, բայց շատ պատառող չէ, իրոք որ ես իմ ունեցած տվյալներն եմ ասում, որ ուրեմն բռնության վերաբերյալ որևէ հաղորդում կամ հայտարարություն չի ներկայացվել եւ բռնության վերաբերյալ ինչ որ փաստեր չեն հայտնաբերվել այդտեղ։ Ես չգիտեմ ճիշտ է sense հանրայնորեն ասել այս ամեն ինչը, բայց որքան որ ես տեղյակ եմ ունեցել հենաշարժողական խնդիրներ եւ այդ բանը օգնում են, որպեսզի իջնի հիմա բաժնից դուրս գա ուղեկցեն դեպի շտապօգնություն եւ կրկին հորդորում եմ ձեզ որպես փաստաբան, որպես մեր հարգելի գործընկեր, եթե ունեք տվյալներ, խնդրում եմ ներկայացրեք հաղորդում։ Տեսեք, հիմա օգտվելով լրագրողների կողմից այս հանգամանքը լուսաբանվելու հնարավորությունից ես ձեզ տեղեկացնում եմ, որ ըստ Սամվել Գրիգորյանի սև բերետավորների նկատմամբ կիրառել են շատ խիստ ֆիզիկական ուժ, շատ ծանր ֆիզիկական ուժ, նրա նկատմամբ գործադրել են բռնություն։ Ոչ, դեռևս հավաքի ժամանակ, որից հետո երբ որ նա հրավիրվել է ոստիկանության Մասիվի բաժին, այնտեղ նրան ասել են դու ես ոստիկանների նկատմամբ ինչ որ գազ կիրառել, ինչ որ քայլեր ձեռնարկել։ Այո, երբ որ տեղափոխել են ոստիկանության ոստիկանության Մասիվի բաժնում իր նկատմամբ խոշտանգումը շարունակվել է։ Ես հիմա տալիս եմ, այսպես ասած, հայտարարություն, որն իր մեջ պարունակում է քրեական օրենսգրքով արգելված արարքի առերևույթ տառել։ Խնդրում եմ այս դեպքի արդիվ, խնդրում եմ հետևողական լինեք այս դեպքի արդիվ եւս մեր ներքին գործերի նախարարության
իրավասության շրջանակում ես կհետաքրքրվեմ եւ ձեզ կներկայացնեմ հետագա ընթացքի վերաբերյալ։ Անչափ հետաքրքրում է եւ ես ամեն ինչը սկսվել է հենց դրանից,